Բարև ձեզ լրատվական ռադիոյին միացած ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, դուք լսում եք ռադիո առողջարան հաղորդումը, տաղավարում աշխատում է Տաթև Արաքելյանը։ Այսօր հյուրընկալել եմ Վլադիմիր Ավագյանի անվան բժշկական կենտրոնի անոթային եւ լազերային վիրաբուժության բաժանմունքի վարիչ, բժշկական գիտությունների թեկնածու անոթաբան Տիգրան Քամալյանին։ Շնորհակալ եմ այստեղ լինելու համար։ Եվ այսօր թերևս խոսենք մի շատ էլի կարևոր հարցի շուրջ։ Գիտենք, որ այսօր բժշկությունը ոչ միայն առողջապահական կողմն է պահպանում, այլ նաև շատ կարևոր էսթետիկ կողմի ապահովումը, եւ ես վստահ եմ, որ մանավանդ ձեր ոլորտում յուրաքանչյուր երկրորդ պացիենտը նաև հետաքրքրվում է, թե որոնք են լինելու վիրաբուժական, միջամտությունից հետո էսթետիկ խեղաթյուրումները կամ արդյոք դրանք պահվելու են թե ոչ։ Այս հարցի շուրջ խոսենք, որքանով է պահվում ձեր ոլորտում էսթետիկ կողմը։ Նախ շնորհակալություն հրավերի համար, բնականաբար, ինչպես վիրաբուժության ցանկացած ճյուղ, այսօր ժամանակակից վիրաբուժությունը պահանջում է անկախ ոլորտից, անկախ նեղ մասնագիտական ոլորտից, պահանջում է ամենակարևոր գործոններից մեկը դա կոսմետիկ արդյունքն է։ Բնականաբար ժամանակակից մեթոդները, ժամանակակից մոտեցումները, ժամանակակից սարքավորումները, դրանք բոլորը նպաստում են կոսմետիկ արդյունքի լավացմանը։ Առավել ևս մեր ասպարեզում անոթային վիրաբուժության մեջ սա շատ ավելի ակտուալ է այն առումով, որ մեզ դիմող հիվանդների մի բավականին մեծ մասը, մի բավականին մեծ կոնտինգենտ դրանք երիտասարդ կանայք են։ Հատկապես եթե խոսքը վերաբերում է ասենք վարիկոզ լայնացած երակներին եւ էլ ավելի հաճախ մազանոթային ցանցերին, մազանոթային աստղիկներին, բնականաբար դա հիմնականում երիտասարդ տարիքի կանայք են եւ գալիս են հենց էսթետիկ հարցից ելնելով։ Այո, առավել հաճախ իրենք գալիս են ոչ թե որպես հիվանդ, այլ որպես պացիենտ, եթե կարելի է ասենց ասենք ավելի ճիշտ կհնչի, որպես պացիենտ զուտ կոսմետիկ խնդիր վերացնելու նպատակով։ Բնականաբար մեր ասպարեզում եւս կան մի շարք նորագույն մեթոդներ, մի շարք կան հին մեթոդներ նորագույն մոտեցումներով, որոնք ժամանակի ընթացքում ավելի նոր մոտեցումներ են ձեռք բերել, ավելի նոր, եթե դա դեղորայքային է նոր դեղորայք, եթե դա տեխնոլոգիաների հետ է կապված ավելի նոր տեխնոլոգիաներ են այսօր օգտագործում, բայց նույնիսկ ոչ միայն մազանոթները, այլ նույնիսկ մեծ ծավալի վիրահատությունները կային միտումը եւ չնշենք որ միայն կանանց կամ աղջիկների մոտ, նույնիսկ տղամարդկանց մոտ այսօր քիչ չեն նաեւ պահանջկոտ տղամարդիկ, ովքեր ցանկանում են, որ հետվիրահատական սպիներ կամ չլինեն կամ լինեն հնարավորինս նուրբ։ Եվ եթե դրան գումարենք նաև ինչպես նշեցիք, որ հենց աստղիկների, մազանոթային խնդիրների դեպքում կանայց ավելի շատ հետաքրքրում է եւ անհանգստացնում է ոչ թե այն, որ կան ցավեր կամ որ կարող են էլ ավելի բարդ խնդիրներ առաջանալ, այլ հենց այն, որ դրանք էսթետիկորեն գեղեցիկ չեն, աչքի համար տհաճ են եւ դրա համար են դիմում ձեզ։ Մի փոքր այսպես փակագծերը բացենք, նշեցիք, որ ոչ միայն այսպես փոքրիկ միջամտությունների դեպքում է հնարավոր պահպանել կոսմետիկ տեսքը, այլ նաև լայն վիրահատությունների համար։ Եվ եթե այսպես կենտրոնանանք վարիկոզ հիվանդության դեպքում, ինչպես է արվում, որ պացիենտի մոտ հնարավորինս քիչ լինեն կամ հնարավորինս չլինեն հետվիրահատական այդ սպիները, կարերը եւ հնարավոր բարդությունները։ Ուրեմն վարիկոզի բուժումը դա հիմնականում հենց վիրահատական բուժման եղանակն է։ Հենց դրա համար այս հիվանդության վրա բնականաբար ավելի շատ տեսքով մեկ անգամ եւս նշան, որ անհանգստանում են ավելի շատ բնականաբար երիտասարդ կանայք, քանի որ կա շրջազգեստ հագնելու խնդիր, ոտքերը երևում են տղամարդկանց մոտ, բնականաբար շալվարի տակ դա այդքան ակտուալ չէ։ Եվ ժամանակակից մեր ասպարեզում արկա վիրաբուժական եղանակները ամենաարդիական պահանջներից մեկը ուղղված այդ եղանակներից յուրաքանչյուրին դա կոսմետիկ բարձր արդյունավետությունն է։ Իհարկե ես միշտ կողմ եմ, որպեսզի վիրահատության ռադիկալիզմը պահվի, այսինքն մենք կոսմետիկայի հաշվին չկորցնենք վիրահատության ռադիկալությունը, չունենանք հիվանդության կրկնություն եւ այլն, որովհետեւ վիրահատության կրկնությունը դա նշանակում է նոր տրավմա, դա նշանակում է նոր սպիներ։ Այսինքն նույնիսկ կոսմետիկայի տեսանկյունից ելնելով ավելի ցանկալի է որ դարվի մեկ անգամ եւ վերջ։ Նորագույն եղանակները դրանք ավելի քիչ ինվազիվ, ավելի փոքր կտրվածքներ պահանջող երբեմն նույնիսկ կտրվածքների միջոցով չի արվում, այլ ասեղի, պունկցիայի միջոցով արվող մեթոդներ են, որոնք ըստ ինքնին արդեն որպես վիրահատական մուտքեր պահանջում են շատ փոքր մուտքեր։
Այնուամենայնիվ, եթե կա անհրաժեշտություն կտրվածքների, եթե համեմատելու լինեմ, նախկինում ասենք մի 15-20 տարի առաջ այս կտրվածքները արվում էին լավագույն դեպքում 4-5 սանտիմետրանոց կտրվածքներ, երբեմն 10, երբեմն ավելին։ Ներկայումս այդպիսի կտրվածքներ պրակտիկորեն չեն արվում, կտրվածքները լինում են կես սանտիմետր, 1 սանտիմետրի կարգի եւ բնականաբար 1-2 կար, այն էլ եթե հաշվի առնենք, որ կարերի դնելու տեխնիկան եւս ժամանակի ընթացքում ավելի զարգանում է, ավելի նոր տեսակի կարեր, ավելի նուրբ կարեր, բնականաբար կես սանտիմետրանոց կտրվածքի տեղը շատ ավելի քիչ նկատելի կլինի, քան թե ասենք 5 սանտիմետրը կամ ավելին։ Միևնույն ժամանակ ի հայտ են եկել կոնկրետ վարիկոզի պարագայում արդեն այսպես կոչված փոքրիկ գործիքներ ունենք մենք, որը համեմատեմ տատիկների հելունների հետ, այդ ասեղնագործության հելունների հետ, դրանք մեկատամանի փոքրիկ կեռիկներ են, որոնք ընդամենը 1-2 մմ-անոց կտրվածքից կարողանում են դուրս բերել բավականին խոշոր չափի երակներ։ Այդ փոքրիկ միլիմետրանոց անցքերը եւս կարեր են դրվում։ Դեպքերի մեծամասնությունում 90% դեպքերում պրակտիկորեն կարեր չեն դրվում, երբեմն լինում են, որ ուղղակի ասենք երակի տրամագիծը մեծ է եւ դուրս գալու ընթացքում այդ աշխատելու ընթացքում այս մեկ նախնական կատարված 1-2 մմ կարող է եւս 1-2 մմ մեծանալ, այս պարագայում երբեմն կամ այսպես կոչված փոքրիկ ստրիպներ են անվանում դրանք, լեյկոպլաստիկի բարակ նուրբ տեսակներ ուղղակի կարող ենք դրանով կպցնել, կամ շատ փոքրիկ չերևացող նուրբ շատ բարակ թելով ուղղակի եզրերը մի քիչ մոտիկացնող կար։ Բայց դեպքերի մեծամասնությունում այդ կարերը չեն դրվում եւ դա բերում է բավականին լավ կոսմետիկ արդյունքի Իսկ այդ քարերի հետո քանդվում են, թե դրանք ներվում։ Սովորաբար դրանք դրվում են չլուծվող կարեր, որովհետև քանի որ ոտքը մենք հետագայում փաթաթում ենք էլաստիկ բինտով կամ կրում են էլաստիկ տրիկոտաժ, այս կոմպրեսիան հաճախ բերում է, որ վերքի եզրերը տեղաշարժվում են, այսինքն լուծվող կարի պարագայում հաճախ կարող ավելի կոպիտ սպն ունեն, քան մենք նախատեսել էինք։ Եվ դա է պատճառը, որ եթե չնայած շատ քիչ են այդ կարերը, բայց ավելի լավ է հանվող կարեր լինեն։ Իհարկե դրանք էլ եմ ուզում ասեմ, որ դրանք բավականին նուրբ փոքրիկ կարեր են։ Հետագայում բնականաբար կարելի ասել գրեթե չեն երևում։ Իհարկե կուզենամ անպայման նշել, որ անկախ վիրաբուժական տեխնիկայից, անկախ կարանյութի որակից, անկախ վիրաբուժի որակավորումից շատ մեծ նշանակություն ունի նաև մաշկի տեսակը։ Որովհետև գոյություն ունեն մաշկի մի քանի տեսակներ, մի քանի դասակարգում կա, օրինակ Ֆիցպատիկի դասակարգում, որով մի 5-6 տեսակի մաշկ են առանձնացնում, եւ մաշկի տեսակից կախված կա նաեւ հակում սպի առաջացնելու կամ թե չէ։ Եվ այն մաշկերը, այն տեսակի մաշկը, որը որ հակում ունի կելոիդներ սպիներ առաջացնելու, նույնիսկ այդ բուժուր կտրվածքների պարագայում հաճախ առաջանում են սպիներ։ Բնականաբար կան որոշակի դեորայքային միջոցներ, որոշակի գելեր, որոնք այս կամ այն չափով օգնում են, որ հետագայում հատկապես այն անձանց մոտ, որ սպասում ենք, որ կարող են լինել սպիներում, որ արդեն պարզ է, որ կա հակումը կելոիդների, դրանք օգտագործվում են հնարավորինս ավելի նուրբ տեսարան, ավելի նուրբ պատկեր ունենալու համար։ Իսկ դրանք կանխատեսելի են, արդյոք օրինակ մասնագետը կարող է պացիենտի հետ շփումից վիզուալ ստուգումներից հետո հասկանալ, որ այ օրինակ այս մաշկը հակված է ավելի շատ սպիներ ունենալու։ Ցավոք որևէ այդպիսի հստակ օբյեկտիվ եղանակ որոշելու համար մաշկը որ տիպին է պատկանում կամ գոնե փորձը երկար փորձ արդյոք մենք առավել շատ կողմնորոշվում ենք այն մոտեցման վրա նախկինում ունեցել է արդյոք սպիներ թե չէ, դա կարող է լինել կենցաղային պայմաններում ստացած ինչ-որ վնասվածքներ, օրինակ դանակով մատ կտրել, կամ նախկինում տարած վիրահատությունների արդյունքում։ Ավելի շատ փորձում ենք այսպես կողմնորոշվել։ Եվ կա նաև այս մի տեսակետը, որը ինչքան մաշկը բաց գույնի է, ինչքան ավելի նուրբ է, այնքան հակում դեպի սպիներ առաջացնելը ավելի հավանական է։ Սակայն մաշկի տեսակից անկախ միևնույն մենք փորձում ենք բոլորի մոտ ապահովել գոնե, ասենք, այն տեխնիկական, այն վիրաբուժական ագրեսիայի հնարավոր հետևանքները հնարավորինս չեզոքացնող մեթոդներ։ Իսկ տարիքային կամ սեռային որոշակի առանձնահատկություն կա, օրինակ տղամարդիկ ավելի շատ հակված լինեն սպիների կամ կանայք, կամ որքան երիտասարդ այնքան ավելի այսպես ճկուն է մաշկը եւ ավելի քիչ հակված։
Հա, բնականաբար կին տղամարդ չի ասի, որ այդքան շատ մեծ տարբերություններ նկատվում են, բայց տարիքի հետ կապված բնականաբար երիտասարդ մաշկը շատ ավելի հեշտ է լավանում, եզրերը ավելի լավ են համադրվում, կտրվածքի վերքի եզրերը ավելի լավ են համադրվում, բնականաբար շատ ավելի նուրբ սպի կարելի է ունենալ։ Մեծ տարիքում, երբ արդեն մաշկի տուրգորը տոնուսը ընկած է լինում, բնականաբար ավելի շատ է այդ կարը դնելու ընթացքում փոքրիկ ծալքեր են առաջանում, ինչքան էլ որ փորձենք իդեալական, կարենք ամեն դեպքում փոքրիկ ծալքեր, ոնց որ դեմքի մաշկի կրճին կնճիռները օրինակ, դա կարելի է ասել, կարելի է համեմատել կնճիռների հետ։ Ամեն դեպքում մի փոքր ավելի դժվար է ստանալ նուրբ սպի ավելի տարիքով մարդկանց մոտ։ Լավ, իսկ կան վիրահատական որոշակի միջամտություններ, որոնց դեպքում կոսմետիկ արդյունքը գրեթե միշտ այդպես ցանկալի չի լինում։ Հաշվի առնելով եւ տեխնիկական նոր մեթոդները, եւ նյութերը, եւ բժշկի որակավորումը, բայց օրինակ այս միջամտությունը հնարավորինս ավելի շատ սպիներ է ունենում կամ ավելի քիչ ցանկալի արդյունք է ունենում։ Գիտեք, ոնց արդեն նշեցի, ես միշտ կողմ եմ ավելի ռադիկալիզմը ապահովելու վիրահատության, այսինքն առաջնահերթ առողջությունը, երկրորդ հերթին նոր կոսմետիկա։ Իհարկե խոսքը չի վերաբերվում այն դեպքին, երբ չասեմ հիվանդ, ասեմ պացիենտը դիմել է հենց հիմնականում կոսմետիկ խնդիր լուծելու համար։ Դա կարող է լինել նույնիսկ վարիկոզի պարագայում, որովհետև վարիկոզի սկզբնական փուլերում իհարկե դա արդեն առողջական խնդիր է, բայց գանգատներ որպես այդպեսին շատ չեն, արտահայտված չեն։ Այդ պարագայում հաճախ լինում է ուղղակի տեսքը շտկելու նպատակով է դիմում պացիենտը։ Բայց իհարկե կան որոշ վիրահատություններ, երբ որ ռադիկալիզմ պահանջում է, որ կտրվածքները լինեն ավելի մեծ, հատկապես եթե ասենք ճարպային շերտը հաստ է, ավելի գեր մարդկանց մոտ բնականաբար խորության վրա աշխատելու համար մեզ ավելի մեծ կտրվածքներ են անհրաժեշտ լինում։ Բայց այնուամենայնիվ եղած մեթոդների պարագայում հնարավորինս ընտրում ենք չարյաց փոքրագույններ։ Անկախ նրանից, նույնիսկ եթե պահանջները դա չի պահանջում, ամեն դեպքում դա կարելի ասել աստիճանաբար դառնում է վիրաբույժի ձեռագիր, վիրաբույժի առանձնահատկություն, այցեկարգ նաև ինչու՞ չէ։ Եվ դա է պատճառը, որ նույնիսկ, այսինքն կոպիտ ասած, եթե ձեռքը սովորում է այս նուրբ աշխատանքին, այն դեպքում արդեն որևէ նշանակություն չունի վիրահատական սեղանի վրա կին է, թե տղամարդ, երիտասարդ է, թե տարեց։ Լավ, մենք մինչև հակ շարունակենք մեր զրույցը, ուզում եմ մեր բոլոր ռադիոլսողներին տեղեկացնել, որ բժիշկ Քամալյանի հետ կապ հաստատելու համար գործում է 091 15 83 43 հեռախոսահամարը։ Նաև ուզում եմ խոսենք հետվիրահատական շրջանում, այդ ժամանակ կոչվածի մասին։ Որքան ժամանակ հետո մենք կարող ենք խոսել վերջնական կոսմետիկ արդյունքի մասին։ Դե էլի եթե հաշվի առնենք անհատական մոտեցումը, մաշկի որակը, այդ հիվանդի, չգիտեմ, ֆիզիոլոգիական վիճակը։ Սովորաբար մաշկի սպիները համարվում են, որ մինչև 1 տարի ու կես ժամանակահատվածում իրենք անդադար փոփոխության են ենթարկվում։ Դա սպի աճին զուգահեռ, վերքի լավանալուն զուգահեռ սկսվում է անոթավորում այս շրջանում շատանալ, դա փոքրիկ միկրոանոթների մասին է խոսքը։ Դա նպատակը նրանն է, որպեսզի վերքը շուտ լավանա։ Անոթավորման լավանալու շատանալու պարագայում ցավոք այն մաշկը, որը հակում ունի կելոիդներ առաջանում, սա ամենավտանգավոր փուլն է անոթավորման զարգացման ընթացքում, երբ առաջանում է այսպես գեր աճ սպիական հյուսվածքի եւ կարող է դիտարկվել մաշկի մակերեսից նույնիսկ բարձր սպիների ձևավորումը։ Այնուհետև հետագայում, երբ որ արդեն լիարժեք սպին ձևավորվում է, դրանից հետո բնությունը ստեղծել է այդ մեխանիզմը, որ անոթավորումը աստիճանաբար սկսում է հետ զարգանալ։ Անոթավորման զարգանալու փուլում, երբ որ սնուցումը լավ է անոթների քանակը սպի հյուսվածքի մեջ շատ է, սպին սովորաբար ունենում է մուգ, սկզբնական շրջանում վարտագույն, երբեմն նույնիսկ մինչև մուգ մանուշակագույն, երբեմն դարչնագույն երանգների նմանվող գույներ։ Անոթավորումը, երբ որ սկսում է քչանալ, սպիի գույնը սկսում է աստիճանաբար բացվել։ Այն լավ դեպքերում, լավ տարբերակում, երբ որ մենք չունենք կելոիդներ, չունենք գերզարգացում սպիական հյուսվածքի, արդյունքը 1-1.5 տարի հետո սովորաբար դա պետք է լինի այն, որ անկախ սպիի չափերից, երկարությունից, լայնությունից, սպին պետք է ունենա սպիտակավուն երանգ, ասենք ասենք, եթե ոչ լիարժեք սպիտակ։ Սա ամենալավ տարբերակն է, եթե մեզ հաջողվել է ունենալ նուրբ սպի, բնականաբար սպիտակ նուրբ գիծը մաշկի վրա շատ ավելի քիչ կերևա, քան ասենք շագանակագույն գիծը։
Եթե մենք խոսում ենք այդ ամենը վերաբերում է հետվիատական սպիներին, եթե մենք խոսում ենք, ասենք, մազանոթների վերացման մասին, այնտեղ բնականաբար կտրվածքների մասին չի խոսք գնում, այստեղ մեր հիմնական երկու եղանակը վերացնելու մազանոթային ցանցերը դա վերմաշկային լազերային կոագուլյացիա եղանակն է, եւ մյուս տարբերակը դրանք մի փոքր ավելի մեծ չափի մազանոթների պարագայում դա ներարկումներն են, սկլերոտերապիան է։ Այս երկուսի պարագայում չասեմ սպիներ, բայց հետ պրոցեդուրային որոշակի փոփոխություններ են նկատվում, դա հատկապես արտահայտվում է մաշկի պիգմենտացիայի տեսքով։ Դա հաճախ չի լինում իհարկե, չէ ուզենա որ ասենք ռադիոլսողները մտածեին, որ դա բոլոր պրոցեդուրաներից հետո է լինում եւ ամենակարևոր փաստը ստեղ պետք է նշել, որ դա անցողիկ երևույթ է։ Դա սովորաբար 1-1.5 ամիս հետո արդեն սկսում ենք տարբերություն նկատել։ Եվ անկախ մեթոդից դա կլինի ներարկում թե լազերային թերապիա, արդյունքը պետք է սպասել մի փոքր ավելի ուշ, 1.5 նույնիսկ 2 ամիս հետո, ինչի համար, որովհետև երկու մեթոդի պարագայում էլ իմաստը նույնն է, պետք է մենք խցանենք անոթը։ Մի դեպքում դեղորայքի պարագայում քիմիական եղանակով, լազերի պարագայում դա ֆիզիկական եղանակով, ջերմային եղանակով, մենք պետք է խցանենք այդ փոքրիկ ցանցերը։ Բայց ցանցը խցանելուց հետո բնականաբար չի կարող անհետ կորել եւ նրան ժամանակ է պետք, որպեսզի այս խցանված անոթները աստիճանաբար լուծվեն։ Դա սովորաբար մեկ պրոցեդուրայից մյուսը մենք սովորաբար նույն զոնայի վրա աշխատում ենք 1-1.5 ամիս հետո, եթե կա կրկնակի աշխատելու անհրաժեշտություն։ Եվ կարելի ասել վերջնական տեսքը արդեն մոտավոր կարելի է պատկերացնել ընդհանրենք 1 ամիս հետո, բայց հետագա եւս 2-3 ամիսների ընթացքում այս ցանցը դեռևս շարունակում է ներծծվել եւ տեսքը աստիճանաբար ավելի լավ է լինում, ավելի է բարելավում։ Լավ, եթե այնուամենայնիվ նորագույն մեթոդների կիրառումը ինչ-ինչ պատճառներով հնարավոր չի լինում եւ հերթահասնում է ավանդական կտրվածքով, մեծ կտրվածքով վիրահատություններին, այս դեպքում ինչպես է այդ կոսմետիկ կողմը պահպանվում։ Գիտենք, որ նոր որակի թելեր կան, նոր որակի ասեղներ, ամեն ինչ ավելի նոր է, բայց կտրվածքը մնում է կտրվածքը։ Բնականաբար այն դեպքում, երբ որ հնարավոր չի կամ ճիշտ չի, միգուցե հնարավոր է, բայց ճիշտ չի խուսափել կտրվածքից, մենք արդեն փորձում ենք լավացնել կարի որակը, հա։ Կարի որակը լավացնելու համար, իհարկե իրականում կան կարերի տարբեր տեսակներ, ամեն զոնան ունի իր համար ավելի նախընտրելի կարի տեսակ, եւ կարի տեսակը ճիշտ ընտրելուց բացի խիստ կարեւոր է նաեւ կարանյութը ճիշտ ընտրել, հա, այսինքն թելը եւ ասեղը։ Ներկայումս ավելի մեծ լայն կիրառություն են ստացել այսպես կոչված ատրավմատիկ ասեղները, նախկինի պես, ասենք ասենք թելովի ասեղներ պրակտիկորեն չեն օգտագործվում եւ գործարանային պայմաններում գալիս են թելեր, որոնք ասեղի հետ հենց գործարանային պայմաններում ձուլված են, այսինքն նրանց տրամագծերը ասեղի եւ թելի գործնականում մեկը մյուսի շարունակությունն են եւ չի ստացվում որ ասեղից ունենանք ավելի մեծ անցք, որի մեջով կարողանա թելը անցնել, մոտավորապես նույն տրամագիծն է ու բնականաբար հնարավորինս բարակ։ Իհարկե այստեղ էլ կապ ունի, թե մենք երիտասարդ մաշկի հետ ենք աշխատում, թե ավելի տարեցի հետ ենք աշխատում, բորբոքված մաշկի հետ ենք աշխատում, թե առողջ մաշկի հետ ենք աշխատում, ամեն դեպքում այս ամենը հաշվի առնելով, միևնույն ժամանակ պետք է հնարավորինս, եթե դա թույլ է տալիս մաշկի վիճակը, հնարավորինս նուրբ թելերով եւ նուրբ պլաստիկ կարերի տեսակներ կան, եւ օգտագործում են կարերը։ Կան այո այսպես կոչված ներմաշկային կարի տեսակ, երբ արտաքինից գործնականում որևէ թել չի երևում, այս բaragam օգտագործում են ներծծվող թելեր։ Սակայն նմանատիպ կարերը հատկապես ստորին վերջույթները ոչ լայն կիրառություն ունեն, քանի որ ոնց նշեցի, հիմնականում բինտի տակ, էլաստիկ բինտի տակ դրանք տրորվելու ընթացքում, քանի որ նրանք փափուկ են, նուրբ են, ավելի շատ է լինում մաշկի եզրերը իրարից հեռվանում եւ արդյունքում ցավոք կարող է ավելի կոպիտ սպին ստացվել, ավելի հակառակ արդյունքներ ունենան, քան ինչ որ սպասում էինք։ Իսկ կոսմետիկ առումով, եթե ստորին վերջույթների մասին չի խոսքը, ավելի այսպես նախընտրելի են ներծծվող թելերը, կարերը, թե նրանք, որոնք որ պիտի հանվեն։ Թե էլի խստանատական։ Գիտեք, այդ էլ շատ վիճելի հարց է, տարբեր վիրաբույժներ տարբեր նախընտրություն ունեն, կախված այն տարածքային մակերիսի հետ, որի հետ որ աշխատում են։ Ներծծվող կարերը սովորաբար քանի որ դրանք ավելի շատ օրգանական նյութեր են պարունակում, հիմնականում, հա, թելերը,
Իհարկե կան սինթետիկ թելեր, չեմ ուզում ասել, որ դա միայն օրգանական են, բայց եթե դա օրգանական թելերին է վերաբերում, դրանք ավելի հաճախ են բերում բորբոքային երևույթների։ Եվ դա է պատճառը, որ վիրաբույժների մի մեծ մասը ավելի նախընտրում են չլուծվող թելեր, որոնք հետագայում կհանվեն եւ երկար չեն մնա հյուսվածքների մեջ, որովհետեւ կարող է լինել թել, որը ենթադրենք բորբոքում առաջացնի եւ խուղակ առաջացնի, ասենք նույնիսկ մի քանի ամիս հետո։ Իսկ հանվող թելերը սովորաբար 7-10-րդ օրերն հայաց, որ հատվածում է մաշկի, սովորաբար դրանք հեռացվում են, իսկ քանի որ չկա թել, չկա նաեւ բորբոքում, չկա նաեւ խուղակ։ Դրանք ներծծվողները հնարավոր չէ բարդության դեպքում։ Եթե մենք ներմաշկային կարի մասին ենք խոսում, դա մաշկի տակ է մնում, իհարկե հնարավոր է գտնել, հանել այդ թելը, բայց դա հավելյալ տրավմա է եւ բորբոքված մաշկը ամեն դեպքում արդեն հակված է ել ավելի կոպիտ սպի առաջացնելու։ Եվ օրինակ մենք մեր պրակտիկայում փորձում ենք հնարավորինս նուրբ կարի թելեր օգտագործենք, բայց մեծ մասամբ ձգտում ենք, որ դա ներծծվող կարեր չլինեն։ Եվ արդյունքը իրականում շատ ավելի լավն է լինում։ Փորձը ցույց է տալիս, որ սա ավելի նախընտրելի է։ Լավ, ըստ ձեր պրակտիկայի, լինում են դեպքեր, երբ օրինակ պացիենտը որոշ ժամանակ հետո, վիրահատությունից որոշ ժամանակ հետո դիմում է ձեզ, դե հաշվի առնելով քանակը, հիվանդների, միշտ չի որ կարելի է հիշել, որ հիվանդին որ մասում է արվել, մինչև այսպես ամբողջ պատմությունը չնայենք։ Չնկատեք, թե որ այնքան իդեալական լինի աշխատանքը, որ չնկատեք, որ մասից է եղել միջամտությունը։ Այո, նմանատիպ պատկեր նույնիսկ կարող եմ գլուխ կովալ, դա հաճախ է պատահում, երբ վիրահատված է հիվանդի, ասենք թե մեկ ոտքը, երբ դե բնականում մենք զննման ժամանակ նայում ենք երկու ոտքնել, կապ չունի թե դա նախկինում որներ վիրահատված, երբ որ հիվանդը եկել է զննման, մենք պարտավոր ենք երկու ոտքնել ստուգել։ Եվ հաճախ այո, ստիպված ենք լինում հարցնելու, թե որ ոտքն ենք վիրահատել։ Բնականաբար սա գոհացնող արդյունք է, երբեմն ավելի շատ գոհացնում է վիրաբույժին, քան նույնիսկ պացիենտին։ Դե հա, բնական է, երբ դու քո աշխատանքից գոհ ես լինում, դա ամենալավ գնահատական է։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ Բժիշկ Համալյանի հետ կապ հաստատելու համար գործում է 091 15 83 43 հեռախոսահամարը եւ Facebook-յան անոթային վիրաբույժ Տիգրան Համալյան հասցեն։ Եթե այսպես ամփոփելու լինենք, մեր զրույցը, ինչ կարող ենք մենք մատնանշել, որ այն բոլոր ժամանակակից մեթոդները, նոր մեթոդները, որը աշխարհը փորձում է օգտագործել այս ոլորտում, որ աշխարհը առաջարկում է այս ոլորտի համար, արդյոք դրանք բոլորը կամ գոնե զգալի մասը Հայաստանում ներկայացված են եւ արդյոք մեր անոթային վիրաբույժները կարողանում են օգտվել բժշկության նոր մեթոդների գործիքներից։ Եթե խոսենք վարիկոզ հիվանդության մասին կամ երակային պաթոլոգիաների մասին ընդհանուր առմամբ, կարող եմ ասել, որ վերջին 1-2 տարվա ընթացքում մենք եւս մեր արսենալը համալրեցինք 1-2 մեթոդով, նորագույն ժամանակակից մեթոդներով, եւ մեծագույն ուրախությամբ կարող եմ նշել, որ պրակտիկորեն աշխարհի որևէ երկրից այս առումով գրեթե հետ չենք մնում։ Եվ մեթոդների առումով եւ արդյունքների առումով իհարկե միգուցե քանակային չհամեմատվենք, մեծ երկրների մեծ հետազոտությունների չափ չունենք տվյալներ, բայց ամեն դեպքում մեր նույնիսկ փոքր փորձը, նոր մեթոդների, որոնք 1-2 տարի է որ ներդրվել են, գոհացուցիչ են, խոստումնալից են։ Իհարկե նորագույն մեթոդներից մի որոշ մասը, դա միայն անոթային պաթոլոգիան չի վերաբերում, ընդհանրապես վիրաբուժության մեջ հաճախ զուտ կոսմետիկ էֆեկտի վրա շեշտադրելով հաճախ բերում են հիվանդությունների կրկնման հավանականության մեծացմանը։ Եվ քանի որ ես արդեն նշեցի, մենք ավելի կողմնակից ենք երբեմն նույնիսկ կոմբինացված եղանակների կիրառմանը, այսինքն միևնույն հիվանդի վրա օգտագործել 1-2 մեթոդ համատեղ կամ ասենք 1 էտապ նույնիսկ sense եթե ճակերտներով ասենք հին մեթոդներից մի էտապ նոր մեթոդներից, բայց հնարավորինս ապահովելու համար լավ ռադիկալիզմ, բարձր էֆեկտիվություն ու միևնույն ժամանակ հնարավորինս կոսմետիկ լավ արդյունք։ Իհարկե ելի եմ ասում, դեռ շատ հարցեր կա, որ պետք է հաշվի առնել, դա գալիս է նաև վիրաբույժի որակավորումից, մաշկի վրա կտրվածքները ունեն ուղղություններ, բնականաբար մաշկը ունի կառուցված կան այսպես կոչված մաշկային գծեր, լանկերասյան գծեր, պետք է այս գծերը եւս հաշվի առնել, կտրվածքները պետք է անել այս գծերին զուգահեռ ոչ թե ուղղահայաց, որտեղ ուղղահայաց դեպքում նույնիսկ ցանկացած լավ կարանյութով դրված կարերը թողնում են կոպիտ սպիներ, պետք է ձգտել, եթե դա հնարավոր է կարելի լինեն ծալքերի շրջանում, որոնք պրակտիկորեն զուլվում են ծալքերին եւ
շատ քիչ տեսանելի են, եթե նույնիսկ տեսանելի են։ Դա նաև պլաստիկ վիրաբուժության պահանջներից մեկն է։ Պլաստիկ վիրաբույժները եւս ձգտում են հիմնականում ծալքերի ուղղությամբ կատարել կտրվածքները։ Բայց այնուամենայնիվ նորագույն մեթոդները ունեն մի շարք առավելություններ։ Նույնիսկ այն մեթոդները, որոնք որ պունկցիոն եղանակներով են ասեղների միջոցով, հա, դա օրինակ վարիկոզի համար կա այսպես կոչված պուրպուրային սկլերոօբլիտերացիա եղանակը, կա բիոսոսնձի եղանակը, որոնք նույնիսկ կտրվածքներ չեն պահանջում։ Իհարկե, որպես խորհուրդ կուզենայի, որ դա հնչեր մեկ անգամ եւս, որ այդ բոլոր նոր մեթոդները, բոլոր էֆեկտիվ մեթոդները շատ ավելի էֆեկտիվ են հիվանդության նոր փուլերում։ Իհարկե։ Եվ կիրառելի են հիվանդության նոր փուլերում, որովհետև եթե մենք ունենք բարձի տողի դեպքեր, ցավոք այս մեթոդները արդեն կիրառելի չեն։ Ու հաճախ մենք ստիպված ենք լինում դիմել համեմատաբար հին մեթոդներին այն պատճառով, որ ուղղակի նոր մեթոդը կիրառելի չէ։ Եվ այնուամենայնիվ մենք պետք է հստակ, ինչպես դուք էլ նշեցիք, փաստենք, որ աշխարհի լավագույն կարանյութը, աշխարհի լավագույն այսպես ապարատուրան իզորու չեն իրենց էֆեկտիվությունը, հա, ամբողջությամբ ռեալիզացնելու, եթե դրանք ճիշտ մասնագետի եւ լավ մասնագետի ձեռքում չեն հայտնվել, եւ թերի է ցանկացած մեխանիզմ, եթե այն իսկապես լավագույն մասնագետի ձեռքում չի աշխատում։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ հրավերս չմերժելու համար, այստեղ լինելու համար, մեր բոլոր ռադիոլսողներին եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ հյուրընկալել էի Վլադիմիր Ավագյանի անվան բժշկական կենտրոնի անոթային եւ լազերային վիրաբուժության բաժանմունքի վարիչ, բժշկական գիտությունների թեկնածու անոթաբան Տիգրան Քամալյանին։ Շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք մյուս շաբաթ, ցտեսություն։